Ես հոգնած եմ ու սոված։ Վայ գյուղ, եկեք մի հատ գնանք տենենք։ Դաղ ինձ կընդունեն։ Վազել չեմ կարող, ես մսերը տանեմ, խորովեմ, ուտեմ։ Տենանք այնտեղ ով կա։ Ստեղ մի տեղ խնդրենք մնանք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կներեք, ես սոված եմ, տուն չունեմ մնալու, ինչով կարաք օգնեք։ Լավ։ Բայց դու քո ասածների համար փոշմանելու ես, արա այդ տաղա հետ ոնց ես խոսում հետս։ Լավ, դու քո հալը կտենաս։ Բարև ձեզ, կներեք, էս ձեր տունն ա։ Այն, ես տեսա այնտեղ Փիլաքյաններ կա, կրիշում տեղ կա։ Կարամ այնտեղ մնամ։ Վայ, դուք շատ բարի եք, շնորհակալություն։ Եկեք, ես ձեր համար համ էլ դուռ կսարքեմ։ Հա, դուք բարձրանում եմ։ Է, հա, էս ստեղ եմ ես մնալու։ Հա։ Լավ, դες արագ իջնեմ գնամ։ Տեսնեմ ձեր գյուղի հետ ծանոթանամ։ Արա ապերո։ Ոնց էր հետս խոսում։ Լավ է։ Չէի ուզում։ Արա մի խփի։ Լավ չես այդ տաղա։ Արա քեզ կուշտի բայ։ Ո, բարա, ո։ Всё, ժողովուրդ, սենցներին պտի էս վերաբերմունք ցուցաբերենք։ Եկեք մտնենք մի հատ էս տուն։ Օ, էս տունը մարդ չկա։ Շուրջ ստեղ կառավատները մենակ են հարուստ մարդուններ։ Ո, որ ինձի տեղ տվեց։ Բարև ձեզ, ձեր անունը ինչ ա։ Մարգուշ։ Մարգուշ։ Օ, անցած գյուղում էլ էր։ Մի հատ կին կար, իր անունն էլ էր Մարգուշ։ Այ ես հետ եմ, քեզ հիշում եմ։ Մարգուշ տատի։ Չէ՞։ Հա։ Բայց ոնց ես հայտնվես տե։ Այդ գյուղից տեղափոխվել եմ։ Հա։ Բա Վազգենջանում Վալոդյան ստեն, թե դու մենակ ես Չէ, եկել։ մենակ եմ եկել։ Հա, լավ դե։ Լավ։ Ահա որ սոված եմ, տենակ ինչ կարելի է անել։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շորտ վեր բարձրանամ իմ էս փչակը։ Սարքեմ ինձ մի հատ սունդուկ, պատրաստեմ, դրել եմ իմ սունդուկը, մեջը դնեմ իմ վեշերը։ Հաջորդ ինձ քարա պետք տեսնեմ, հարցնեմ, տենամ ստեղ շախտան որտեղ ա գնամ։ Մի հատ էլ հաց ուտեմ նոր, ոչինչ սենց ում էլ կուտեմ։ Ճիշտ է, ահա որ սոված եմ, բայց դե լավ է։ Ժողովուրդ, հեսա հաց էլ կտան կուտեմ։ Էս մարդիկ մենակ են մարդուց ում սպանեցի, իրանք բոլորը բարի էին։ Բայց ժողովուրդ, այդ սպանության մասին պետքա ոչ մեկ չիմանա։ Էս արագ սենց ենք անում։ Հա, հեսա հաց ենք ուտում։ Վերջ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դուք էս տան տերն էիք, չէ՞։ Ուղղակի ձեր դեմքերը լավ չեմ հիշում։ Խնդրում եմ, կասեք, թե որտեղ է ստեղի շախտան։ Այդտեղ գնում ես, ձախ ես անում, հասնում ես։ Այսինքն ուղիղ մինչև այն սարը։ Հա։ Լավ։ Դե, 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 խառնել եմ։ Աջ թեքվի, աջ։ Վայ, չորս էս մարդը։ Լավ, ես իմ դեմի քարերը կքանդեմ։ Մեկ էլ գտանք ենք էս գյուղի են որ, հա, ճիշտ ասում, լավ, ստեղ գրավիներն են։ Գտանք են գյուղի հարուստի հետ մի հատ։ Տեսան դեռ լավ շորերով հագնված, ոնց որ գյուղապետ էլ, երևի գյուղապետներ էլի, էդ եմ ուզում ասած լինեն։ Ես էլ եմ քանդում։ Քիչ մնաց էլի։ Սաղը պատասխան է տալու։ Իմ Սեփական պեչկայի համար եմ վերջ քանդում, ժողովուրդ։ Մի երկու հատ է քարից կերկա կփորձեմ տամ դարբինին թող սարքի։ Քարից իրեր էլ թող սարքի դարբինը։ Վերջ որ գնացինք դարբինի մոտ։ Խնդրեմ ստեղ ինձ օգնեցեք, տեղը մոռաց, լավ հենա, ժողովուրդ, խայտառակ էի լինելու, նոր էի գտել տեղը, մոռացել էի։ Դրանից հետո ես կգնամ իմ եղբայրներին է կգտնեմ, հեն այն հարուստ եթանք հետը խոսանք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կներեք, ստեղի գյուղապետը դուք եք։ Չէ, ստեղի քաղաք է։ Բայց այտենց հարուստ է, կսկով։ Կատակ է բանը։ Եկեք ու ապրեք։ Հա, իսկ կարող եք ասեք այդ դարբինի տեղը որտեղ է։ Այ բանն է։ Ասես վերևը սպիտակ կրիշ է։ Հա, բայց այդտեղ սող գիժ են։ Որ ասում եմ, վերևը սպիտակ կրիշ է։ Ո՞ղ են մարդներ դարբինը։ Կներեք, կներեք, դուք ստեղի տերն էիք։ Ձեր անունը ասեք, ես հիշեմ։ Վայ, կներեք, էլի շատ եմ խնդրում։ Վազգեն։ Վազգեն։ Վզգո։ Վազգենն է, կարճ Վզգո են ասում։ Հասկացա, լավ։ Դուք ստեղի դարբինն եք, չէ՞։ Հա։ Դե որ խնդրեմ, քարերը որ տամ ձեզ։ Հա։ Դնում եմ պեչկայի մեջ քարերը։ Կսարքեք, շատ եմ էլի խնդրում։ Հա։ Դե սա։ Իսկ ինչ պետք է սարքեմ։ Մի հատ տապոր, մի հատ կերկա։ Հա, Լավ, դեռ ժողովուրդ։ չկա։ Ես էլ մի հատ պառկեմ քնեմ։ Բարի գիշեր։ Շորտ արթնացանք։ Ա, սնդուկի մեջ ա դրել, ապրի մեջ։ Իջնենք ինչեր են։ Էս ի՞նչ ձեներ է գալի։ Ո՞ւր է մեր գյուղացին։ Ո՞ւր է մեր Վազգենձյան։ Վազգենձյան էս ինչքան բան ունի։ Կխնդրեմ սրանք տա։ Կամ լավ պետք չի թոպա իրան։ Մեր Վազգենձյանը։ Վազգենձյան, Հա, ապրես շատ, հեսա, ստացել եմ։ Շորտ ստեի դարբիններն էլ լավ ուժեղ են։ Գնանք արագ միտեղ։ Եկեք այսօրվա համար այսքան անենք, ծանոթանանք։ Կամ այսօր եկա տեղավորվեցի։ Էս գյուղը գնամ հարցնեմ որն ա։ Ժողովուրդ, եթե հարցնեմ։ Վազգենձյա, հա, էս գյուղը անունը ի՞նչ ա։ Գյուղ 148։ Էդ գյուղի մասին ես կյանքում չեմ լսել։ Ո՞նց չես լսել։ Լավ, ժողովուրդ։ Ինչեր 1000 գյուղ կա։ Հասկացա, լավ, լավ։ Էս դուք էլ էս տանն եք, լավ, ես է բարձրանամ։ Մի քիչ պառկեմ, հանգստանամ։ Ժողովուրդ ջան, այսօրվա համար այսքանը։ Հանդիպենք հաջորդ սերիայում։